Օլիմպիական կրկնակի չեմպիոն Արմեն Նազարյան, ով հիշեցնեք, Ատլանտայի օլիմպիական խաղերում հաղթելուց հետո մեկնել էր Բուլղարիա եւ այս օրերին Հայաստանում է գտնվում, Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում հնչեցրեց իր կարծիքը մինչ այսօր հայ մարզիկների ձախողման մասին։ Պատճառը պատրաստության մեջ է, պատճառը մարզիչների մեջ է, պատճառը թե իրանց հոգեպես, ֆիզիկապես աշխատանքների մեջ է։ Հայաստանը մինչ այսօր ունի 13 օլիմպիական չեմպիոն։ Արմեն Նազարյանը կարծում է, որ այս օլիմպիական խաղերում դեռ հաղթանակի շանսեր կան, հիմնականում ըմբշամարտում։ Այսօր մասնակիցները 25 հոգի են, հույսերը մնացել է մինակ երևի ըմբշամարտը, որտեղ ըմբշամարտը շատ ուժեղ է Հայաստանում, շատ ուժեղ ասելով աշխարհի մասշտաբով չէ, բայց Եվրոպայի մասշտաբով ոչինչ։ Ճիշտ ասած, ես օլիմպական խաղերը ես մասնակցել եմ եւ այտենց չես կարող ասես, ճիշտ է, լիդերներ կան, քաշերում, ասենք, թմում լիդերներ կան, բայց օլիմպական խաղերը այնպեսի մրցումներ են եւ ումիշ որ չես սպասում, այս նրանք էլ հաղթող են ճանաչվում։ Ես դեռ ես օլիմպական խաղերը չեմ համարում, ասենք, պրավալ, քանի որ դեռ արջևում բոլոր մրցումները արջևում են։ Ես համաձայն եմ ինչ որտեղ մեր կարծիքների հետ, ժողովրդի կարծիքների հետ, բայց հիմնական մեր սպասելիքները մեր ըմբիշներից են եւ ծանրամարտիկներից են, որոնք դեռ արջևում ունենք 3 հոգի, որոնք պետք է դեռ մասնակցեն մրցումներին։ Իսկ ինչ վերաբերում է միջև այսօրվա ելույթներին, ես չէի ասի, որ մենք մեդալների ակնկալիքներ ունենք այդ սպորտային ձև, այդ սպորտաձևերից, դրա համար ես այդտենց շատ ծանր չեմ տանում այդ պարտությունները։